Bunlar bunu Nur tarifine, Maksay'ın tarifi, çarpan işine Maksay'ın ilave bu. Ve laf edeni vurdu, kınar bunu ile kanatını zil karavar uçan antanları hep. Yesef çişmasat zangar ile ve Hosel ile Mühel Bilkoyan'ı yoklatan Oğuz Azizan ile ve Hapsel'e vurdu, Aykpisi'n var. Եվ այն չափանիշները, որոնք ու մոտ կան, որ ուղարկվել են էլեկտրոնային հասցեով Ռուսաստանից, որովհետև շատ ուրեմն ուրախություն արգելվեց, որ մինչև 1-7 տարեկան մեքենաները ներդրելուց, ես պարզապես չեմ կարողանում հասկանալ, որովհետև ես օգնականին ասեցի, որ սա հայտարարություն պիտի կառավարության կողմից, սա Հայաստանի համար է, թե ամբողջ եվրասիական տնտեսական ունեցումը գտնվող երկրների համար։ Այդ դրուկաչափերը եւ ես վերջին իրավիճակը հասկանալով, որ մեր կառավարությունում հարցական չկա, որ Ճապոնիայում եւ արդեն մոտակա ամիսներում Ամերիկայից արդեն կայքի ցանում են, արգելում են արդեն խաղարկությունը մեքենաների, կան կայքեր, որոնք ասում են, դե ուրեմն տեղափոխումը շատ թանկ է լինելու, նախորդ մեր 100% գումարը վճարել, և մենք պատասխանատվություն չենք կրում։ Բայց եթե կա այսպիսի քննարկումներ Ռուսաստանի կառավարության այս դրուկաչափերը, այնքան զարմանալի են, որ կարող են ընդերցել ձեզ, ինչու մեր կառավարությունը հայտարարություն չի անում, որ գոնե 1-7 տարեկան մեքենաները լինելու են ըստ ծավալի խորանարդ սանտիմետր, ուրեմն մինչև 1800 խորանարդ սանտիմետր 0.36 ևրո, 1800-ից մինչև 3000 խորանարդ սանտիմետր 0.44 ևրո և 3000-ից բարձր 0.8 ևրո։ Սա այնպիսի տարիֆները, չափանիշները, որ ավելի էժան է լինելու 20 թվականից հետո, քան հիմա։ Օրինակ եմ բերում, ասենք 13 թվականից մինչև 19 թվական Քեմրիները, ասենք Քեմրի, Էլանդրա, պատկերացրեք, ասենք Էլանդրա 1800 բազմապատիկ 0.36 ևրո, 700-800 ևրո, Քեմրի 2.5 Եվ 2500 բազմապատկում են 0.44, անում է 1000 ևրո։ Բայց հիմա 15 թվականի Քեմրի մոտ 4000 դոլար մաքսաձեռնությունը։ Եթե այսպիսի չափանիշներ կան, եթե ամբողջ աշխարհում մեզ արգելում են խաղարկությունը իրականացնել, փակում են ճանապարհը կամ թանկացնում են, սրան մասին ինչի՞ չի խոսում կառավարությունը։ Ես ասենք Ազիզան Օգիտից մեյլով եմ ստացել, ով եմ դա ձեզ ցույց տա, արդեն թարգմանված, որ ասենք հասկացավ չլինի, անգամ հայերեն է թարգմանված, մինչև 7 տարեկան մեքենաների, ուրեմն դրուկաչափերը։ Ես չսպասելով մեր արձագանքին կառավարության և չգիտեմ ես մեղվի բուն եմ քորպելու, ինչ եմ անում, պարզապես որոշեցի երկրորդ անգամ դիմել Ռուսաստանի դաշնության նախագահին և արդեն մեր ավտոներկրողների մեջ քննարկելով այս հիանալի տարբերակը 20 թվականից հետո, պարզապես ես որոշ բացատրություն եմ տվել Ռուսաստանի նախագահին, որ Վրաստանում մեկ գործարան են կառուցում էլեկտրոմոբիլների, Տեսլաների մեծ գործարան, Նախիջևանում չգիտեմ, թուրքական թե չինական ընկերությունը նորից ցետան այդպիսի մատրիշի մեքենաներ են արտադրում և իրովաբատում էլ արդեն ավտոբուսի գործարան են կառուցում։ Ես չգիտեմ ինչու է Հայաստան այսքան հետ ընկել, բայց Ռուսաստանի Դաշնության նախագահը պարզապես ընտրել է քայլ անել մեր Հայաստանի հանդեպ և 7 տարի երկարաձգի մինչև 10 կամ գոնե 15 տարեկան, որպեսզի մենք Ղազախստանի և Ռուսաստանի բնակիչների, քաղաքացիների, ովքեր մեր մոտ հիմա առողջ են անում, և ընտանիքով մեկնում են Հայաստան մեքենա գնելու համար, զարգանում է ቱրիզմը, գոնե թող
մեր Հայաստանը դիտարկեն որպես կղզի, տնտեսական կղզի, ոնց որ Կուբան։ Եվ չունենալով սահման Ռուսաստանի հետ, ինչո՞ւ մի տնտեսական գոտի համար է, եւ հասկանում որ հայերի համար այդ փակ իսա բլոկադար կարգավիճակը պետք է օգնեն։ Եվ թող այնպես լինի, որ Հայաստանի համար այս չափանիշները լինեն մինչև 15 տարեկան։ Ոչինչ, թող գա, Հայաստանը հեռու է գտնվում, եվրասական սահման չունենք մենք, բայց չգիտես ինչու Ադրբեջանը Վրաստանը չունենալով, այսինքն չմտնելով եվրասական տնտեսական միության մեջ, շատ զարգանում են, գործարաններ են բացվում, իսկ մենք մտնելով մտնում ենք ավելի ծուղակը, ինչի՞ մի Հայաստանի համար քայլ է, շատ ուրախալի լուր է, սա, բայց ես 11-ին սեպտեմբերին նոր հաստատեցին քաղաքապետարանում, դեսպանական դիմաց, նամակ եմ ուղղել նաև դեսպանին, որ հանդիպենք, եւ ես ուզում եմ այդ օրը ուղեցով նաև դիմեմ Ռուսաստանի դաշնության նախագահին։ Հիմա չգիտեմ, հարևաններ երկրներում հարյուրանքով են մոտենում, մենք գոնե ուղեցով դիմենք, գոնե 7-15 տարեկան լինենք, եթե այսպիսի, եթե ոգը կա այսպիսի բան։ Հանով այս ուրասնուկ ուրախալի դուրում, որ ասպես նամակեն ուղացերը ուրախեր պատասխաններկերին է պատասխանում է, չտրորդը որնա դրայլախալի դուրը, որովհետև ուրական 1 միլիոն կես քաղաքացի, կարող 1 միլիոն կես անգամ նամակ ուղարկել էլեկտրոնային, ուղարկել, ասեմ դրված, այնքան նամակ ամեն օր կեժյան մեկ կարող նամակ ուղարկել, եւ իրենց պատասխանը հետեւյալն է. Մենք ձեզ կարող ավտոմատ պատասխանել, մենք ձեզ պատասխանել 15 օրյա ժամկետում, կամ հարկարար դեպքում եթե ինչ-որ կնքով նամակ ուղարկում, իրենք անջատվում են, իրենք ձեր կարողության։ Բայց դուք ստացել եք երկրորդ այդպիսի մի բան կամ չէ։ Շեմը տեսնում ձեր պատասխանը, կներեք իրենք իհարկե ասեք, կամ եք մոռացել չեք վերել ու շարունակ ասեցիք, հիմա ունեք մի հատ ցուտ, որտեղ դրված ավելում նամակ եք ուղարկել, եւ խոսում ենք, որ դա կներ, որ լավ լինի։ Այհա ես էլ կուզեմ, որ լավ լինել, բայց որ լուսինը մերը լինեն, ինչքան լավ կլինի։ Այնպես ապրում եմ նշում կառավարության, որ զանգել եմ, ճշտել եմ, դա Հովիկ Հովիզյանն է։ Մենք չենք զանգել ճշտել, ես էլ կարող եմ։ Ինչ պատմել ձեր կանոնը դիտությունը, ինչ է լավ, ինչ արդյունքի է հասել։ Ես էլ եմ ասում, անում եմ, դե հա անում եմ, մտածում եմ։ Մենք հետո դիշը հաստեք արել են ճշտում։ Չէ, եթե ես պատասխանում եմ, ինձ էլեկտրոնային ուղարկում են նույն չափանիշները, ինչ որ կա ճշտում են կառավարության հետ, ինչ որ կա մեր Գրիգորյանի օգնականությամբ, ուրեմն հավատում եմ։ Դրա հանրայնացնելու նպատակը ո՞րն է, դուք բառը կարող եք Գրիգորյանը զանգի մի անտեղ ասել։ Հանրայնացնելու խնդիրը նաև որ կայքերը փակում են հայ քաղաքացիների դիմաց աշխարհում, ու ոչ մի չի փոխում սրա մասին։ Փոքր ճամբոնը լսեմ, որ խոսում են անձնավարից հետո, հիանալի դրուքաչափեր է դինելու։ Եվ թող ճանապարհը բաց է, եւ ոչ թե մարդիկ աժոտաժի մեջ ունեն։ Շատ հանգիստ սպասեն 20 տվականին եւ գնում մեր մեքենաները։ Բարո, միջեւ դու կառավարությունը այդ քննարկի դրա։ Ես ասում եմ այդ հարցը, մի գուցե կառավարությունը մերժում է։ Դե ուրեմն մի բան կա, որ մերժում է։ Ես չգիտեմ, բայց ես հարցնում եմ իրան։ Չէ, ի՞նչ լավ կներ, ոչ իրան չի դեր անված դեր։ Մեր կարի քիսի բան։ Եվ ես խնդրում եմ, եթե կարելի է, ասենք ուղարկած էլեկտրոնային, դե մարդիկ էլեկտրոնային են խոսում այդպես։ Ու երևի մի բան կա, որ չեն ուզում մարտակվել։ Հիմա ես ասենք խնդրեմ կառավարությունից ուղարկված ասենք մելը ձեզ ցույց տամ, ասենք ի՞նչ ասել։ Խնդրեմ։ Մինչև 7 տարեկան, տեսեք ավելի կոնկրետ եմ ասում, ի՞նչ է գրած։ 20%, բայց ոչ պակաս, քան 0.36 եվրո մեկ սանտիմետր։